Այդ Սասուն աշխարհում քոչարիներն էի հավաքագրում եւ այնտեղ եւ սասունցիներն էին եւ քանի որ եւ Սասնա ժողովուրդը ոնց որ տարոն աշխարհը, հա, սենց եւ վիճում էին, թե որտեղ են մի ոտ քոչարի պարեն, նույն աշխարհի ժողովուրդն էին, էլի, ասենք, եւ մեկը ասում էր, չէ, Սասունում մի ոտ են պարեն, մյուսն ասում էր, երկու ծնկծալով են պարեն։ Անգամ նույն տարաշրջանում ապրող մարդիկ վիճում էին իրար հետ, թե քոչարին որտեղ են մի ծնկ կոտրուկով պարել, թե երկու ծնկ կոտրուկով, եւ հենց Ուջյանում այդ հավաքագրման պահին շատ հետաքրքիր բանավեճ ստացվեց հենց իրենց գյուղացիների մեջ, թե Սասունում են պարել մի ոտ ծնկ կոտրուկով, թե Մուշում են պարել երկու ոտ ծնկ կոտրուկով, եւ այդ առումով անգամ շատ հետաքրքրական էր, որ անգամ մեկ կամ երկու ծնկ կոտրուկները բավականին նշանակություն են ունեցել պարը ամբողջական իր բնույթով ներկայացնելու հանգամանքում։ Իսկ օրինակ լեռնային շրջանների եւ հարթավայրային շրջանների պարերը ինչ որ էական տարբերություններ ունեն։ Դե բնականաբար ունեն, ինչպես նաև մենք կարող ենք դա ինչպես երգի ասպարեզում, տարազամտածողության մեջ, այնպես էլ պարամտածողության մեջ դրանք իրենց բնույթով շատ տարբեր են, այո։ Լոռվա աշխարհի ժողովուրդը ուրիշ հոգեբանությամբ է պարում։